կարծում եմ չարժի անդրադառնալ տարբեր գնահատականներ կան, ին գնահատականը ես կա եւ ասեմ այն ինչ արժանում է սպասում։ Հանրապետական կուսակցությունը, ինչպես գիտեք, որոշում է կայացրել եւ մասնակցել է ընդդիմություններին։ Ինչու հանրապետականը որոշում կայացրել եւ պատրաստվում է ամենաընդդիմությամբ մասնակցել ընդդիմություններին եւ ամբողջ այս իրադարձությունը ես ցեղով։ Առաջինը, մենք եթե շատ եթե դուք հիշում եք, մենք երբ հրաժարականվեց հանրապետության վարչապետը, սեսարության մենք ասացինք, որ մենք օգնելու ենք մեր կառավարությանը, մեր կառավարությանը, բայց մենք ուշադիր ենք լինելու արտաքին քաղաքական հարցերին, ուշադիր ենք լինելու Ղարաբաղի հարցերին, ուշադիր ենք լինելու այն մեր երկրի համար արժե համակարգային խնդիրներ ներկայացնող հարցերին, եւ այդ հարցերում մենք շատ այսպես ակտիվ մասնակցություն են ունելու եւ մեր խոսքը մեր տեսակետը անպայմանորեն ասել են։ Մենք այս ամբողջ ժամանակահատվածը ցույց տվեց, որ դրա անհրաժեշտությունը կա, մեզ մոտ կա այդ մտահոգությունը եւ ընդհակառակ այս 6-7 ամիսները ցույց տվեցին, որ այդ մտահոգությունը հիմք ունի եւ իրականջուրով այդ մտահոգությունը ավելի է մեծանում, այդ իսկ պատճառով մենք կարծում ենք, որ մեր ասելիքը կա, մեր փորձը, մեր գիտելիքները, մեր հնդությունը անհրաժեշտ է մեր պետության եւ մեր ժողովրդի եւ ինչու՞ չէ իշխանություններին։ Մենք կարծում ենք, որ մենք կարող ենք լինել ամենալավ ընդդիմությունը, որովհետեւ մենք ունենք այդ փորձառությունը, ունենք այդ ներուժը, ունենք այդ ինտելեկտը եւ մենք լավագույնս կարող ենք լինել ընդդիմությունը։ Եթե դուք ուշադիր նայեք, այսօր քաղաքական դաշտը հետեւյալ այսպես բաժանում ունի։ Բոլորը հավատում են հանրապետական կուսակցությանը։ Իրենց հայտարարում նույնիսկ ընդդիմություն, այդպես չի լինում, ընդդիմության ընդդիմություն չի լինում, ընդդիմության ընդդիմությունը դա իշխանություն է։ Մի մասը կրկնում են իշխանություններ, մի մասը վախենում են իշխանություններից։ Եվ վախենելով հանդես կրկնում են։ Ամեն դեպքում երկու պարագայում եք, եթե ուշադիր լինեք ամբողջ այս քննարկումների պարլամենտում, ապա դա ակնհայտ երևում է, որ կա վախ եւ կրկնակ։ Միակ ռեալ իրական ընդդիմությունը այսօրվա գործող իշխանությունների բոլորի համար պարզը հանրապետական կուսակցությունը։ Հանրապետական կուսակցությունը շատ դարձել է, շփվում է անձնական հետ, ժողովրդի հետ, քաղաքական դաշտի հետ, հիմա հասկանում է, որ կան մտահոգ մարդիկ, կան մտահոգ քաղաքացիներ, որոնք մտահոգություն են ունենում մեր պետության ապագայի նկատմամբ, եւ նրանք բավականին տոկոս են կազմում հանրապետական կուսակցության հենարանը ընդրական այս process-ներում, եւ այն որ միշտ հարցում են հասարակության ո՞ր շերտերն են, որ դուք ակնկալում եք, որ ձեր համար քվեարկվել են, ապա միանշանակ մենք ասում ենք, որ հանրության մեր ժողովրդի այն մասը, որ մտահոգ է, որը կարողանում է ինքնուրույն առանձին ներկայացումներ կատարել, ովքեր արդեն կամ չեմ եղել այս էֆորիայի մեջ, կամ էֆորիայից կարողացել են ինքնուրույն դուրս գալ եւ ինքնուրույն ներկայացումներ կատարել, ապա մեր քաղաքական հենարանը, մեր ընտրողները, մեր ժողովրդի ինտելեկտուալ եւ ինքնուրույն մտածել կարողացող եւ մտահոգ քաղաքացիներ, դրան միստ նրանք բավականին շատ են ապրել։ Այս պատճառով մենք որոշել ենք անպայմանորեն մասնակցել ընդրական process-ների եւ մենք հավակում ենք լինել երկրորդը։ Հասկանալով հանդերձ, որ ամբողջ քաղաքական դաշտը, ամբողջ այդ տեխնացուները, ուսակցությունները քննադատել են մեզ։ Զարմանալի է, միգուցե զարմանալի դա, ինչպես կա լիդեր իշխանություն, որը հավակում է մեծ ծանր տանել, մեծ տոկոսով ծանր տանել, եւ մնացած ամբողջ քաղաքական դաշտը արձակվելու մեկ այլ ուսակցության վրա, որը չի հավատում լինել առաջինը։ Մեզ համար դա շատ բնական է, շատ սպասելի կանխատեսել է, որովհետեւ հանրապետական ուսակցությունը ամբողջ այս ժամանակահատվածում հստակ է, ունի իր մոտեցումների գաղափարախոսությունը, անցել է շատ դժվար ժամանակներ, սկսած 90 թվականին, երբ հռչակել էր անկախությունը, անկախության հիմքում կանգնած է եղել, ինքը ունի ընկերներ դեռևս խորհրդային ժամանակահատվածում, երբ մեր երկրի անկախության համար պայքարում էին, ինքը եղել է Ղարաբաղյան պատերազմի անկախության ակումբներում, ինքը կառավարել է մեր պետական շինության մեջ իր հետ կտորել, իր ռումանիա դնել
իհարկե ապրել շատ մեծ դժվար ժամանակներ նաև ինչպեսին այս 6-7 ամիսները։ Միևնույն է մենք գտնում ենք, որ մենք ունենք մեծ ռեսուրս եւ մենք ունենք հանրություն, որի մոտ կա այդ պահանջը։ Այդ իսկ պատճառով մենք գնում ենք ընդդրություններ։ Ես ուզում եմ մի երկու խոսք ասել արժե համակարգի վերաբերյալ եւ ընդառաջման գաղափարախոսության վերաբերյալ։ Թվում է հասարակության մոտ կա, որ կուսակցությունը բոլորն են ասում նույն բանը, դա անգամ էլ այդպես չէ, կան կուսակցությունը, որ ունեն արժե համակարգը եւ ունեն գաղափարախոսություն, եթե ինչքան էլ այսպես կամ մի քիչ այսպես կամ մի քիչ այնպես այսպես շեղումներ են, միևնույն է նրանք հետամուտ են իրենց գաղափարախոսությանը։ Մենք ազգային պահպանողական գաղափարախոսության կրողներն ենք։ Մեր համար մեր եկեղեցին առաքելական, հայաբակերական սուրբ եկեղեցին ունի առանցքային նշանակություն։ Մեր համար հայ ընտանիքը ունի առանցքային նշանակություն։ Մեր համար հայոց բանակը ունի առանցքային նշանակություն։ Դրանք այն սկզբունքային հարցերն են, որոնց վրա հիմնվում է Հայաստանի պետությունը եւ հայ ինքնությունը։ Հայ ինքնությունը, եթե որևէ ձևով վտանգվում է այդ ամենը, ապա մենք անպայման դրա կողքին կառնձենք։ Եթե ուշադիր լինելիք 3 պարլամենտում այդ քննարկումներ, որոնք վերաբերում են մեր հայաբակերական եկեղեցուն եւ նրա հավապետի այսպես պաշտպանության խնդիրներին եւ անվտանգության խնդիրներին, այո, եւ շատ հստակ է մեր դիրքորոշումը, որովհետեւ այո, այսօր հայաբակերական եկեղեցին պետք է պաշտպանել սեռական եւ կրոնական փոքրամասնություններից, հաճախ ասում են ժողովրդից պետք է պաշտպանել, ժողովրդից պաշտպանելու խնդիր չկա, մեր առաքելական եկեղեցին ժողովրդի եղել դավերով եղել ժողովրդի է, եւ երբ մենք պետություն չենք ունեցել, պետությանը փոխարինել առաքելական եկեղեցին եւ հաստատել են մինչեւ այսօր, եթե այսօր նրա վրա կան հարցակումներ սեռական եւ կրոնական փոքրամասնությունների կողմից, ապա որևիցե քաղաքական ուժ պետք է պաշտպան կանգնի։ Իսկ դա մենք ենք, որտեղ մեր արժան համակարգը այդպեսին է։ Եթե որևիցե մեկը կարծում է, որ հարցակումը Արցախյան ազատամարտի հերոսներից մեկի գեներալ Մամեդ Գրիգորյանի նկատմամբ դա զուտ նրա անձի դեմ էր, ապա չարաչար սխալվում են։ Դա Արցախյան ազատամարտի հերոսամարտի դեմ է ուղված։ Որովհետև մեկը չէր ասում, որ մենք պայքարում ենք ձեր հաղթանակի դեմ։ Որպեսզի մենք նման բան չասեն, նրանք միշտ գտնում են խորտանիշերից մեկի, նրա թերությունների վրա քարոշցություն են անում տարիներ շարունակ, իսկ դրամատական գրանտներ, դրամատական արտասահմանյան հնարավորություններ հակակարծում, քարոշցում դեպի բաժը, գտնում են նրա էության մեջ բացասական երևույթներ, այդ բացա օբյեկտիվ այդ հողի վրա ստեղծում են միջալի կերպար եւ ոչնչացնում են, եւ այսպես խոսքը անձի մասին չի, սա վերաբերում է Արցախյան ազատամարտի, Արցախյան հերոսամարտի մեր բանակի ինքնությանը։ Այստեղ վտանգված է այդ քննդիրը, հանրապետական կուսակցությունը հստակ այս հարցի դիսկորոշումն ու եւ կանգնած է Արցախյան ազատամարտի բոլոր մասնակիցների, բոլոր հերոսների հաղթանակի կողքին է կանգնած, եթե պաշտպանել է։